Տիկին Դավոյան, մի քանի օր առաջ գիրանցում էիք դուք, ազգային ժողովի, պաշտպանության հանձնաժողովի պատգամավորներն էին նախաձեռնել, ինչպես է ստացվում, որ դուք գնացել էիք և տեսել էիք փշալարերը սահմանազատված հատվածում, բայց Բագրատ Գալստանյանը և իր համախոհները չէին կարողացել գտնել? Նախ մենք ինչ ենք շարունակում անդրադառնալ նրան, մի մարդու, որ ընդհանրապես որևէ գործուն չէ, մի մարդու, որը ստախոսությամբ է տարապում, մի մարդու, որը խնդիրներ ունի իրականության ընկալման հետ, և անդադ փորձում ենք նրան անդրադառնալ և հակադարձել։ Ես որևէ կերպ չեմ ուզում հակադարձել կամ որևէ կերպ արձագանքել ձեր նշած անձի կարծիքին, պնդումներին և համոզմունքներին։ Մենք գնացել ենք գիրանց, մենք գնացել ենք սահմանի այդ հատվածը, սահմանազատված, մենք տեսել ենք դա, մենք գիրանցի կամուրջը շրջանցող ճանապարհն ենք տեսել, տեսել ենք այն դպրոցի մասի շահարկվող հատվածը, որտեղ կառուցվում է պատը, որպիսի մարդիկ իրենց ավելի, երեխաները իրենց ավելի ապահով զգան, այսինքն այն ամեն ինչ մասին մենք խոսել ենք, այդ ամեն ինչը կա։ Եթե ինչ-որ մարդիկ դա չեն նկատում, դա իրենց խնդիրն է, և եթե ինչ-որ մարդիկ դա չեն կարողանում նկատել, ապա այդ մարդիկ ուղղակի չեն ուզում նկատել, և ես մի նախադասությամբ կուզենայի ամփոփել, և դա այն մարդկանց խումբն է, ովքեր որ իրենց կոկորնը պատրելով գոռում էին, որ ոսկեպարի եկեղեցին տվել են Ադրբեջանին, և դրանից հետո, երբ պարզ դարձավ, և այդ ժամանակ էլ էր պարզ, և հետո ավելի պարզ դարձավ, որ ոսկեպարի եկեղեցու հետ որևէ բան տեղի չի ունեցել, ավելին ասեմ, կառավարությունը գումար է հատկացել, որպեսի այն վերանորոգվի, և որևէ մեկը նեղություն չկրեց և ներողություն չխնդրեց մարդկանց զգացմունքների հետ խաղալու համար և ստախոսությամբ զբաղվելու համար, ապա անդրադառնալ ինչ-որ մի քաղաքականապես տգետ հոգևորականի, որը ստախոսությամբ է տարապում, ես որևէ անհրաժեշտություն չեմ գտնում։ Իսկ Տիկին Դավոյան, ինչպես էին տրամադրված ժողովուրդը, մարդիկ, զրուցել եք, չեք զրուցել, գոհ էին կատարված աշխատանքներից, թե ոչ։ Մենք ունեցել ենք մեր առջև դրված խնդիր գնալ, տեսնել սահմանազատված հատվածը, տեսնել ճանապարհը, հետո մենք նաև պաշտպանության նախարարության ամերաշինական կառույցներ ենք այցելել, որի մասին ավելի մանրամասը չեմ կարող խոսել, շատ կարևոր, շատ կարևոր տեղ ենք այցելել, և ես ուզում եմ ասել, որ մեր ընդդիմադիր գործընկերներն էլ գիտեն դրանց մասին, և իրենք լրում են ասելով, որ մեր սահմաններն անպաշտպանեն, և էլի հերթական անգամ այդ մանիպուլյացիաների դաշտ են մտնում։ Մենք շատ ու շատ հպարտանալու բան ունենք մեր կատարած աշխատանքի համար, և այն շահարկումները, որոնք տեղ գտան համացանցում, դա ընդամենը դրանց այդ ընդդիմադիր կոչված հատվածի անզորության մասին է, որ իրենք ոչ մի կերպ չեն կարողանում հասնել իրենց նպատակակետին, և խաթարել են ամեն ինչ, ինչ որ այսօր տեղի ունենում։ Աշնանը ինչ գործընթացների կարող ենք ականատես լինել? Փաստացի հիմա շարժումը տապալվեց, բայց նշում են, որ Աշնանն են շարունակելու, և արդյոք ժամանակը չէ, որ իշխանությունը փորձի ինչ-որ քայլեր ձեռնարկի այս ցիկլից երկիրը դուրս հանելու համար, այս գարուն, աշուն ու ամեն անգամ նոր մարդով նույն ուժերը փորձում են իշխանապողություն իրականացնել։ Իշխանությունը ինչ պիտի անի, իշխանությունը իր գործն է անում, իրենք էլ իրենց գործն են անում, այսպես ասած, այն ինչ որ իրենք իրենց համար ինչ ուղի ընտրել են կամ իրենց համար ինչ ուղի ընտրել են, իրենք այդ գործն են անում։ Հիմա շոկ է, և այս շոկին որևէ հավաք կազմակերպել այդքան էլ նպատակահարմար չէ, որովհետև դիսկոմֆորտը, շոկա, մարդիկ չեն գալու, և այլ արդեն դրա փորձնել ունեն, շոկին փորձեցին, տեսան չի ստացվում, անցան էլի սպասեցին սեզոնի փոփոխությանը, հիմա էլի կգան իրենց հուշկու հանրահավաքներով, նախապես կսկսեն են լուրերը տարածել, որ սա շուտով իշխանությունները հրաժարական են տալու, այն ինչ-որ տեղի է ունեցել, այսինքն որ այն նույն մաղձը, այն նույն ատելությունը և ամեն ինչը կբերեն դաշտ, սակայն ուզում եմ նաև մի բան ասել, որ բոլորը հիասթափվել և արդեն հոգնել են, ձանձրացել են այս բոլոր տեքստերից, այս ատելության խոսքից, այս ոչինչ չասող մարդկանցից, և իմ կարծիքով էլի ականատես կլինենք հերթական իրենց ֆիասկոին, բայց ես նաև զարմացած եմ, որ իրենք համառորեն չեն ընկճվում և նորից շարունակում են այս սիզիֆյան աշխատանքը կատարել, բարձանալ և նորից գլորվել դեպի ներքև, իսկ մարդկանց երևի հաճույք է պատճառում, չգիտեմ, կամ բանուգործ չունեն, կամ էլ
այլ տարբերակ չունեն։ Վերջի վերջո ռեսուրս է ծախսվում այդ ամենի վրա ու հսկայական ռեսուրսներ։ Շահը որտեղ եք տեսնում իրենց։ Նախ ռեսուրսի ծախսելու հետ կապված մեր գործընկերը Ավագն Ալեքսանյանը ասաց եւ կարծես ժամանակ տվեց, ասաց հրապարակեք այն բոլոր միջոցները, որոնք դուք ծախսում եք այս միջոցառումների վրա եւ նրանց ծակման աղբյուրը այս մարտիկ որևէ կերպ դրան չածագանքեցին, ուրեմն խնդիր ունեն եւ թաքցնելու բան ունեն։ Իմ կարծիքով առաջադրանք են կատարում, իմ կարծիքով այս անգամ իրենք ավելի այսպես որոշեցին հոգեվորականի առաջի պլան վերել, որ ավելի ազդեցիկ կլինի։ Ուղղակի այդ հոգևորականը այնքան փառամոլ, փառասեր գտնվեց, որ միանգամից մտավ վարչապետի դերի մեջ եւ չնկատեց, որ իրականությունը եւ իր մտածածին իրականությունը ընդհանրապես իրար հետ չեն համապատասխանում եւ ինքը մնաց իրականության եւ չիրականության արանքում, իսկ այդտեղ ոչինչ չկար եւ ինքը սկսեց արդեն խոսել ինչ որ առարկայականից դուրս եկավ եւ հիմա միայն վերացական տեքստերով է հանդես գալիս, որը ոչինչ չի ասում եւ չի կարող որևէ կերպ ինչ որ մեկին ինչ որ բան համոզել։ Հետևաբար նորից եմ ասում, ես կարծում եմ, որ անդրադառնալ մենք այնքան առաջնահերթություններ ունենք, մենք շատ խնդիրներ ունենք լուծելու եւ մենք պետք է նայենք առաջ, մեր գործերով զբաղվենք, մեր խնդիրները լուծենք, իսկ մենք խնդիրներ շատ ու շատ ունենք տարբեր ոլորտներում, որովհետեւ չկա մի երկիր, որը խնդիրներ չունենա եւ այսպես ասած չածականքենք նմանատիպ ընթացիկ ընդդիմադիր հոսանքներին։ Եվ այնուամենայնիվ վերջին հարցն էլ տամ Տիկին Դավոյան իրենց հետ կապված, հիմա շատ է քննարկվում, թե ովքեր կամ ով կարող է լինել հաջորդ լիդերը։ Ժողովուրդը նույնիսկ հարց է բարձրաձայնում, Ալեն Սիմոնյանն էր Տելեգրամյան իր էջում նաև գրել, ում տեսքով եք տեսնում հաջորդ անգամ ընդդիմությունը, ով կարող է առաջնորդել կամ ով կարող է ներկայանալ, օրինակ Ռոբերտ Քոչարյանի փոխարեն։ Ես կարծում եմ, որ Սուին հոգևորականը չի զիջի իր փառահեղ առաջին հորիզոնականը որևէ մեկի, որովհետև ինքը շատ է այդ դերի հետ իրեն ասոցացրել, այդ դերի հետ միասնական է դարձել եւ շատ դժվար կլինի նրանից այսքան այս մի քանի ամսվա ընթացքում ձեռք բերած դափնիները վերցնել եւ տալ մեկ ուրիշի եւ ինչ որ մեկը ստանձնի այդ կարևոր առաքելությունը, իմ կարծիքն եմ ասում, որտեղ նրա փառասիրությունը դա թույլ չի տա։ Իսկ նոր, սակայն ես կարծում եմ, որ նոր լիդերի փնտրտուքներ կլինեն, որովհետեւ եւ կարծում եմ, որ նորից շատ տխուր ավարտ կունենա, որովհետեւ ինչպես հասկանում ենք, այս մարդիկ ոչ լիդերի փնտրտուք կարող են ռեալիզացնել, ոչ իրենց խոսքի վրա կարող են սահմանափակումներ դնել, որպիսի կոռեկտության սահմաններից որևէ կերպ դուրս չգան եւ իրականության հետ չեն կարողանում հաշտվել, իսկ իրականության հետ չհաշտվելով իրենք հայտնվում են իրականության եւ չիրականության արանքում, որտեղ ոչինչ չկա եւ մնում են ձեռնունայն։ Հետեւաբար ես կարծում եմ, որ իրենք էլ գիտեն կամ եթե չգիտեն, ապա կարող են լսել մարդկանց եւ հասկանալ, որ իրենք զախողված են։ Իրենք մեր գիրանցի այցից հետո այնպիսի խուճապի մեջ էին, որպիսին ես չէի պատկերացնում, որովհետև մենք տեսանյութ դրեցինք, մի փոքրիկ տեսանյութ էր ընդամենը, որտեղ փշալարերը երևում էին սահմանային, եւ դրանից հետո մի այնպիսի խառնաշփոթ սկսվեց եւ այնպիսի խուճապ սկսվեց այդ մարդկանց շրջանում, որ ես ուղղակի ապշած եմ, այսինքն ունենալ սահման, ունենալ սահմանազատված սահման, ունենալ խնդիրներից զերծ սահման, այս մարդիկ չեն ուզում եւ հետեւաբար նրանց յուրաքանչյուր հաջորդ քայլը դատապարտված է տապալման, որովհետեւ այդ մարդկանց համար Հայաստանի Հանրապետության շահը որևէ նշանակություն չունի, ունեն ինչ որ այսպես անհասկանալի շահեր, իսկ այդ անհասկանալի շահերի սպասարկման ընթացքը ընդհանրապես որևէ կերպ աջակցություն չի կարող ունենալ, որտեղ ժողովուրդը իմաստուն է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։